Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հիմքում ընկած է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Հայաստանը շարունակելու է հանդես գալ Արցախի ժողովրդի ինքնորոշման եւ անվտանգության իրավունքի պաշտպանության դիրքերից։ Հայաստանը պատրաստ է ԵԱԿ-ի միջկի խմբի համանախագահների եւ նրանց երկրների հովանու ներքո շարունակել Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացը, հիմնված հիմնարար սկզբունքների եւ տարերի այն հատվածի վրա, որը չի հասցեագրվել նոյեմբերի 9-ի ԵՌԱԿՕՄ հայտարարությամբ։ Այս մասին հայտարարել է արտաքին գործերի նախարար Արա Այվազյանը։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Անդրեյ Ռուդենկոն ընդունել է Մոսկվայում Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի արտակարգ եւ լիազոր դեսպաններ Ջոն Սալիվանին եւ Պիեր Լևին եւ նրանց տեղեկություն տրամադրել հունվարի 11-ին Լեռնային Ղարաբաղի հարցով կայացած բանակցությունների արդյունքների մասին։ Տեղի ունեցել մտքերի համապարփակ փոխանակում ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահ պետությունների հետագա համատեղ ջանքերի շուրջ հայտնում է Ռուսաստանի արտգործնախարարությունը։ Ադրբեջանի ագրեսիան անպատասխան թողնելը եւ միևնույն ժամանակ Ռուսաստանին ու Թուրքիային առանց հետևանքների տարածաշրջանի էներգիայի մատակարարման մենաշնորը ձեռք բերելու հնարավորություն տալը վտանգի տակ են դնում ավելին, քան միայն Եվրոպայի էներգետիկ անվտանգությունն է, գրում է American The National Interest-ը։ Դա նշանակում է արևմտյան ժողովրդավարության կապիտուլացիան տարածաշրջանային ավտորիտարիզմի նկատմամբ։ Եվրոպան եւ Միացյալ Նահանգներն այլևս չեն կարող իրենց թույլ տալ կողքից դիտողի դերում լինել։ Թուրքիան կարող է շահարկել Եվրոպայի աջող կախվածությունը, ադրբեջանական գազից գրում է Պարբերականը։ Ազգային ժողովի նախագահի կարգադրությամբ հաստատվել է կառավարության համավարակի դեմ պայքարին ուղված գործողություններն ուսումնասիրող քնիչ հանձնաժողովի կազմը եւ այն շուտով սկսելու է իր գործունեությունը, հայտնում են նոր քնիչ հանձնաժողովի նախագահ Լուսավոր Հայաստան խմբակցության падգամավոր Արկադի Խաչատրյանը։ Հանձնաժողովը ունենալու է հետեւյալ կազմը. Արկադի Խաչատրյան նախագահ, Էրիկ Նաս Տիգրանյան, Ալեն Սիմոնյան, Սուրեն Գրիգորյան, Ծովինար Վարդանյան, Հայկ Կոնջորյան, Հրաչի Հակոբյան, Արտակ Մանուկյան, Արուսյակ Ջուլհակյան, Անի Սամսոնյան, Նաիրա Զորաբյան, Միքայել Մելքումյան։ Facebook-յան էջում գրել է Արկադի Խաչատրյանը։ Հիշեցնենք, հանձնաժողով ստեղծելու նախաձեռնություն անդիմադիր Բարգավաճ Հայաստանի և Լուսավոր Հայաստան խմբակցություններին է։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը եւ Միեդում Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը Գյումրիում հանդիպումներ են ունեցել Շիրակի ցայն զինծառայողների ընտանիքների հետ, որոնք ադրբեջանական զինված ուժերի կողմից գերեվարվել են պատերազմական գործողությունների ավարտից հետո։ Թաթոյանը իր Facebook-յան էջում գրել է, որ քննարկվել են գերիների կարգավիճակ ունեցող հայ զինծառայողների իրավունքների պաշտպանության առնչվող հարցեր։